Jesus, sur pirici amco, jegese arcaetiumco, ierici gamco, vor prester vinus rege, sas me ambasor, turum zesor, jef to opres partis mer, vor prester me tohum veram spartamanas, jef mi tantis mes fortosum, anai periaz mes chale, zikoi arcaetium, resurrectionem et par partitamis, amon zamco. Հոր և որդվո և հոգվույն սրպու ամին։ Ընթերցում եմ Ղուկասի ավետարանից։ Եվ մին ժողովորդը խրավում էր նրա շուրջը լսելու աստուխոսկը, նա կանգնած էր Գենեսարեթի ծովագի ափին։ Եվ տեսավ երկու նավակներ, որ կանգնած էին ծովագի եզերքին, և ձկնորսները դրանից միջից դուրս եկած ուրկաններն էին լվանում։ Նա մտավ նավակներից մեկի մեջ, որ Սիմոնին էր, և խնդրեց նրան, որ ցամաքից փոքրինչ հեռացնի այն, նստեց ու նավակի միջից ուսուցանում էր ժողովրդին։ Եվ երբ դադարեց խոսելուց, ասաց Սիմոնին. «Քշիր տար դեպի խորերը և ձեր ուրկաները կցեցեք որսալու համար»։ Սիմոնը պատասխանեց և նրան ասաց. «Վարդապետ, ամբողջ այս գիշեր չարչարեցինք և ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համաձայն ուրկաները կգցենք»։ Երբ այդ արեցին, մեծ քանակությամբ ձկներ բռնեցին, այն աստիճան, որ նրանց ուրկաները պատրվում էին։ Նրանք նշան էին անում մյուս նավակի մեջ եղող իրենց որսագիցներին, որ գան իրենց օգնեն։ Եվ նրանք եկան և երկու նավակներն էլ լցվեցին սուզվելու աստիճան։ Երբ Սիմոն Պետրոսն այս տեսավ, Հիսուսի ծնկներն ընկավ և ասաց. «Ինձնից հեռու գնաթե, քանզ ես մեղավոր մարդ եմ»։ Քանի որ վախը պատել էր նրան և բոլորին, որ նրա հետ էին, իրենց բռնած ձկների քանակի պատճառով։ Նույնպես և Զեբեդեոսի որդիներին, Ակոբոսին և Հովհաննեսին, որոնք Սիմոնի որսակիցներն էին, և Հիսուս Սիմոնին ասաց. «Մի վախեցիր, այսուհետև դու մարդկանց պիտի որսաս կյանքի համար»։ Եվ նավակը ծամաքանելով թողեցին ամեն ինչ, նրան հետևեցին։ Սերերներ, գիտենք, որ մարդու կյանքը մի մեծ պատմությունը, որը լեցուն է կտրուկ փոփոխություններով։ Երբեք չի գիտենք վաղվա օրը մեզ ինչ է բերելու։ Ոչ մի մարդ չկա այս աշխարհում, որ վստահ լինի վաղվա օրվա մեջ։ Սակայն փոփոխությունները լինում են երկակի, լինում են կտրուկ փոփոխություն դեպի ամենալավը, որ մարդը չէր պատկերացնում, որ կյանքը կարող է այդքան լավ փոխվի, անակնկալ էր իր համար այդ փոփոխությունը։ Եվ լինում է այդպես կտրուկ անկում, բեկում և մարդու կյանքը խորտակվում է։ Այդ խնդիրը անշուշտ միշտ հուզել է մարդկանց և շատերը փորձում են հասկանալ, թե ինչ է լինում, ինչու է մարդու կյանքը այդպես խորհրդավոր, այդպես մի գաղտնիք։ Իմաստունները ասում են, որ մեր տեսանելի աշխարհը և մեր կյանքը այն ամեն ինչ, ինչ որ մենք տեստում ենք այստեղ, ուղղակիորեն արտացոլանք է այն հոգևոր աշխարհի, որը պատճառն է, սկիզբն է, որի պատճառով կա այս աշխարհը։ Իմաստուն մարդիկ, ովքեր տեսնում են իրենց հոգևոր աչքերով կյանքը, ասում են, որ այդպես է։ Անմիտ մարդիկ ասում են, ոչ, ոչ մի հոգևոր աշխարհ չկա, ինչ որ մենք կարող ենք մեր զգայրաներով շոշափել, դա է կյանքը։ Եվ այդպես հազարամյակներով վիճում են մարդիկ, մինչև հիմա ոչ ոք չի կարող միանշանակ ինչ որ բան ասել։ Եվ մենք էլ գիտենք, որ շատ անգամ չգիտենք մեր կյանքում ինչը մեզնից է, ինչը Աստծուց է, շատերը անգամ իրենց առօրյա կյանքում չեն էլ տեսնում Տիրոջը։ Եվ կյանքի փոփոխությունները այդպես էլ չեն կարող կարդալ որպես մի նամակ ուղված Տիրոջ կողմից։ Եվ եկեք տեսնենք, թե ինչ կատարվեց այսօրվա մեր փոքրիկ ընթերցման մեջ։ Մարդիկ, ովքեր հանդիպեցին Տիրոջը և իսկապես իրենց կյանքը 360 աստիճանով շրջվեց։ Մի պարզ հասարակ պատմություն, թե ինչպես ձկնորսները դարձան աշխարհի լուսավորիչներ։ Մի քայլով, ընդամենը մի ընտրությամբ, մի կանչով։ Եվ
ոչ մի բարդ բան չկա, այսօրվա ընթերցում մեջ կարծում եմ, որ մարդիկ իրենց այդ առօրյայի, այդ ռուտինի մեջ ամեն օր նույն գործը են անում արդեն երևի տարիներ շարունակ, իրենց գործը շատ պարզ էր, գնում են, ձուկ են որսում, ինչ հաջողում էր, ինչ պարգևում էր տերը, դա էր իրենց վաստակը, դա էր իրենց ծնունդը, ապրոստը, իրենց ընտանիքները, և այդ տխուր օրերից մեկն էր, երբ ուղղակի օրեն ոչինչ չկարողացան բռնել, ամբողջ գիշեր տանջվեցին, և պատկերացրեք ինչ էր կատարում, մի պահ փորձենք պատկերացնել իրավիճակը, որ մարդիկ ամբողջ գիշերը տանջվելով, ոչինչ չբռնելով, արդեն անքուն տանջված, արդեն լվանում են ջրի մեջ իրենց ուրկանները, ուրկաները լվանալ են ժամանակ բավականին բարդ բան էր, իրենք շատ ծանր էին, մինչև ուրկաները հանեին ջրից, մինչև մաքրեին այդ ուրկաները, բավականին ժամանակ էր անցնում, հենց այդ պահին դեր իրենց մոտեցավ, իրենք պետք է այդ ուրկաները հանեին, չորացնեին և գնային տուն հանգիստ արդեն, հանգիստ առնեին այդ անքուն գիշերվա տանջանքից հետո, և Քրիստոս ասում կամեցավ իրենց աշխատանքը ընդհատել, և նստեց նավակի մեջ ժողովրդին քարոզելու Աստծո խոսքը, իրենց գործը կիսատ մնաց, բայց տեսնելով, որ վարդապետը ուսուցանում է, խոնարհվեցին, և ևս մի քանի ժամ համբերեցին, որտեղ քարոզչությունը բավականին երկար էր տևում, Քրիստոս որ խոսում էր, բազմություն հավաքվում էր, և իրար փոխանցելով էին խոսքը ասում ամենավերջին նստողին, դա էլ սպասեցին, տանջվեցին այդ ձկնորսները, և Տերը ինչ է ասում, ասում են, ևս մեկ անգամ փորձեք ուրկաներեք ձեր. Այստեղ արդեն Պետրոսի համբերությունը չի հերիքում. Այդքան տանջվեցին, ոչ մի բան չբռնեցին, արդեն լվացած ուրկաները, ևս մեկ անգամ պետք է կեղտոտեն, իմանալով, որ այդ լճակը դատարկ է. Բայց այդ ուհանդերձ ուղղակի Տերոջ խոսքին անցալով այդ քայլ անում է. Փոքրիկ, փոքրիկ հավատքի քայլ, այդ փոքրիկ հավատքի քայլը շրջադարձային է լինում իր կյանքում, նակցում է, բռնում են մի մեծ բազմություն այդ ձկների, և մարդը ինչ-որ հակառակ արձագանք է տալիս, մյուս ձկնորսները կարող ուրախանային, չէ՞ որ այդքան ժամանակ իրենք սպասում էին, որ ձուկ բռնեին, Պետրոսը հակառակն է ասում, Տեր ասում է, հեռացու ինձանից, ես մեղավոր մարդ եմ. Մի անհասկանալի ինչ-որ արձագանք է տալիս, որը բնորոշ չէր այդ պատմության հերոսին. Եվ այդ պահից արդեն Տերը տեսնում է, որ Պետրոսը իսկապես գիտակցում է իր ինչ լինել, իր մեղավորությունը, և կանչում է իրեն դառնալու առաջին առաքյալներից. Հետո իր եղբայրները, ընկերները, այդ մի փոքր ձկնորսների խումբը, պատկերացրեք, դառնում են աշխարհի ամենապայծառ մարդիկ. Առանց Քրիստոսի այցելության իրենք այդպես էլ կմնային ուղղակիորեն ձկնորսներ. Ինչքան մարդիկ ապրեցին, գնացին, ոչ մի բան չթողեցին իրենց կյանքում, հերթական լավ մարդիկ կլինեին, ովքեր մի գոցե շատ մեղ չեն գործել, վատ բաներ չեն անում, մեր նման իրենց կյանքը ապրում էին, շատ հանգիստ, միապաղաղ, առանց ինչ-որ արտասովոր բաների, և մի պահ, երբ հանդիպեցին Քրիստոսին, իրենց կյանքը դարձավ մի նոր լուսեղեն վերելքի ճանապար, առանց Քրիստոսի ցանկացած աշխատանք անշուշտ ունի ինչ-որ վաստակ, ինչ-որ օգնություն, սակայն այն պահը, երբ Քրիստոս գալիս է, և իր հոգեշահ ներկայությունն է բերում մեր վաստակին, այդ պահը, որ դառնում է իսկապես իմաստավորված, և դա է մարդում բացում աչքի, որ ինքը տեսնի, որ իր ամբողջ կյանքը եղել է ուղղակիորեն պատրաստություն այդ հանդիպմանը. Մարդու կյանքը ինքը ըստ էության հանդիպումների պատմությունն է, մարդը հանդիպում է ինչ-որ մեկին, մյուսին է հանդիպում, այդ հանդիպումների կուտակումը այդ կազմում է մարդու կյանքի կորիզը, և այդ հանդիպումներից կարևորագույնն է մարդու և Աստծու հանդիպումը. Այդ հանդիպման ժամանակ է, որ մարդը կարող է փոխի իր կյանքը,
360 աստիճան դառնալ Աստծո զավակ։ Մարդուն շատ բան պետք չէ, ինչ են անում այդ մարդիկ, գցում են իրենց ուրկանները և հույս մի բանը, որ իրենք ունեն, հույսն է, որ մի բան կստացվի։ Եվ այսօր նույնպես գիտեք, մենք ապրում ենք 21-րդ դարում, փորձում ենք մեր կյանքը կառուցել մեր ջանքերով, մեր ինչ-որ մարդկային և գերմարդկային կարողություններով, և շատ անգամ հատկապես այսօրվա մարդը իր կյանքը փորձում է կառուցել առանց Քրիստոսի։ Կա այդպեսի շատ ինձ համար տհաճ բաժանում, որ մարդիկ անգամ նրանք, ովքեր հավատում են եկեղեցում, հավատում են իրենց հոգևոր այդ փոքր անկյունի մեջ, իսկ մնացածը մնում է ուղղակիորեն իրենց կյանք։ Քրիստոս չի գալիս իրենց մոտ և չի դարձնում իրենց այդ ձգնորսությունը, որ իրենց կյանքի ամբողջ անելիքն է։ Իմաստավորած ընթացք։ Ամեն մարդ փորձում է բաժանել հոգևորը նյութականից, բայց Քրիստոս այդպես մեզ չսովորեցրեց։ Քրիստոսի մոտ ամեն մի քայլ եղել է հոգևորի և նյութականի միախառնում, միաձուլում, և այդ միախառնման արդյունքում ստացվում էր այն իրական իսկական կյանքը, որ ինքը ապրեց և որի օրինակը ցույց տվեց մեզ, որ մենք տեսնում ենք ավետարանի էջերում։ Այսօր գիտեք, մարդկությունը այդ պահին է ասել, որ ասում է, որ եկեղեցին թող իր գործերով զբաղվի, մենք մեր ուրկանը կգցենք, ինչ որ հավաքեցինք մերն է, մնացածը արդեն ձեր գործը չի, դուք ձեր հոգևոր գործերով զբաղվեք, մենք զբաղվենք մեր գործերով, որտեղ մեր գործ առաջնայինն է, մենք ենք կյանքի կառուցողները։ Եվ այսօրվա մարդկությունը նման է այդ ձկնորսին, ովքեր դատարկ ուրկաններով տանջված, անկոն, ուժասպառ, անհույս կանգնած են և լվանում են իրենց ուրկանները, որոնք ոչ մի օգուտ չբերեցին։ Նայեք այսօրվա աշխարհին, թե ինչ արժեքներ է բռնել իրենց ուրկանը, ինչ կա այսօրվա աշխարհի ուրկանի մեջ։ Ոչինչ, մինչև գա այն պահը, երբ մեկը գա Աստծու որդին հանդիպի և լցնի այդ ուրկանները իր աստվածային ճշմարտությամբ, միայն այն ժամանակ, ինչ որ ռեալ և ճշմարիտ փոփոխություն կլինի մեր կյանքում։ Դա է այսօրվա պատգամը սիրելիներ, մենք էլ մեր ուրկաններով դուրս են գալիս, փորձում ենք մեզ այդ փոքրիկ կյանքի ընթացքում հնարավորինս բռնել, հավաքել, բերել մեր տուն, կառուցել, բնական է, մարդը այդպիսին է, բայց երբեք չպիտի փորձենք մեր ձգնորսությունը, մեր աշխատանքը, մեր կյանքը կառուցել առանց Տիրոջ ներկայության։ Իրենով է, որ կյանքը դառնում է կյանք, իր քաղցը, իր լուսավոր ներկայությունն է, որ մեր տանջանքը դարձնում է ուրախություն։ Ավելի լավ է, ասում է Մարգարեն, մի պատարհած ուտնա Տիրոջ օրհնության մեջ, քան շքեղ պալատներում ապրել առանց Աստծո օրհնության։ Դա է այսօրվա պատգամը, և փորձենք Տիրոջից խնդրել, որպեսզի մեր կյանքի ամեն հանգրվանում, ամեն քայլում, մեր աշխատանքի մեջ, մեր առօրյայի մեջ, ամեն մարդի զբաղմունքի մեջ գտնի Քրիստոսին և դրանով դառնա Տիրոջ առաքյալ, որպեսզի մարդիկ տեսնեն նրա մեջ իր երկտավոր Տիրոջ պատկերը և ձգեն իրենց հոգիները դեպի վեր, որպեսզի ինչպես առաքյալները դարձան մարդկանց որսորդներ, մարդկանց ձգնորսներ, այդպես և մենք արի դառնանք, որպեսզի մարդիկ քայլեն դեպի Տիրոջ Սուրբ Եկեղեցին, որպեսզի հիշեն հոգևոր կյանքի մասին, որպեսզի նայեն ավելի հաճախ դեպի երկինք, քանի որ յուրաքանչյուր անձ, որ ստեղծվել է, որ կյանք ունի, որ անցնում է իր այս կյանքի ճանապարհը, ստեղծված է ոչ այլ ինչ նպատակով, քան ստեղծելու համար իր կնքի արքայություն։ Ամեն։
Mm-hmm.
Oh,
Որոր սրտից մեր մաքրես է, լույս գիտության կոպայլես է, իգնոմահուս մեզ արդուս է, զմիտըս բացով կովարես է, զիտը մնդյան եր գիշերի, տացուք ես պարսան լրելի։ Այժմ հաճույքով ես ստանալու քեզանից իմ ընտրածները
Եվ ողորմի խորհրդաների եւ իր բազմամյանից։ Հայր գնավոր Աստված ճշմարիտ, որ առաքեցիր զործիդ քո սիրելի խնդիր մոլորյալ ոչխարին, մեղար եր կինս եւ առաջիկո, ընկալ զիս որպես ամառակ որդին, եւ զեցույս պատմությանն ու զառաջին ձոր ներկացամեղով, եւ ողորմյակ խորհրդոց եւ ինձ բազմամյանից։ Որդի Աստծո, Աստված ճշմարիտ, որ խոնարհեցար իր հայրական ծոցո եւ առել մարմինի սրբո Հուսեին Մարիամա, բասը մերո փրկության խաչեցար եւ թաղեցար եւ հայարի մերելոց եւ համբարձար փառոք արհայր, մեղա երկինս եւ առաջիկո, հիշյազիս որպես զավազակ հորժամգաս արքայության քո եւ ողորմյակո արածոց եւ ինձ բազմամեղիս։ Հոգի Աստուծո, Աստված ճշմարիտ, որ իջերի Հորդանան եւ Իվերնատուն եւ լուսավորեցեր սիսմոգործությամբ Սուրբ Ավազանին, մեղա երկինս եւ առաջիկո, մաքրիասիս Վերստին Աստվածային հրովքո, որպես հրեղեն լեզվող Զարաքյալս եւ ողորմյակ արարածոց եւ ինձ բազմամարիս։ Ահա ուրույն, մեղա քեզ մտոք հիմով, հոգով եւ մարմնով հիմով, մի հիշյալս մեղաս ես առաջինս, վասն անվան ընդ կուն սրբով, եւ ողորմյակ արարածոց եւ ինձ բազմամարիս։ Ամեն ինչ տեսնող Աստված, մեղան չեցիր քո արջեր խորհրդով, խոսքով եւ գործով, ընջիր իմ հանցանք, ջնջիր իմ հանցանքների ձեռագիրը եւ գրիր անունս կյանքի գրքում եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամարիս։ Ամեն։ Քննող գաղտնիած, մեղա քեզ կամա եւ ակամա գիտությամբ եւ ագիտությամբ, թողություն շնորհեա մեղավորիս, զիծանդես Սուրբ Ավազանին մինչեւ ցայսօր, մեղուցյալ եմ առաջի Աստվածությանդ քո, զգանոք իմոք եւ ամենայն անդամոք մագնոյս, եւ ողորմյակ քո արածոց եւ ինձ բազմամեղիս։ Ամենախնամ Տեր, դիպահապան աչած իմոց, զերկյուղ քո Սուրբ ոչ եւս հայի հարյատ, եւ ականջած իմոց ոչ ապուժել լսել զբանս չարության, եւ բերանո իմո ոչ խոսել զստություն, եւ սրտի իմո ոչ խոսել չարություն, եւ ձեռած իմոց ոչ գործել զանդիրավություն, եւ ոտից իմոց ոչ գնալ ճանապարհ անօրենության, այլ ուղիղ շարժում ցոցալ լինի լավ պատվերանց քո ամենայնին, քո ծամնին, եւ օրինակ պարատոց եւ ինձ բազմաներից։ Հուր կենդանի Քրիստոս, սուր սիրո քո զորակեր երկիր բորբոքե անձը, զիայիս է օգվո իմա եսրպես ես խիղճ է մտացիմա, եւ մաքրես ես մեղս մարմնայինա, եւ արես ես լույս գիտության քո սրտեյնում, եւ ողորմյակ քո արածոց եւ ինձ բազմաներից։ Իմաստություն հորիս սրտի ինձ, իմաստություն ես բարիս խորել խոսել եմ գործի առաջի քո ամենայնում, իշար խորի խոսի բարիցի գործով դիգեր, եվ ողորմյակ քո արածոց եմ ինձ բարիս։ Բարի կամսող Տեր կամարարին, մի թողնից իմ անձիականով կամքով գնալ, այլ առաջնորդին ինձ միշտ լինել ըստ քո բարեսի, բարեսեր կամքով, եվ ողորմյակ քո արածոց եմ ինձ բազմամյանից։ Արքա եր գնավոր Տոր, ինձ արքայություն քո ձեռք հստացար սիրելյած քոզ, եւ զորացու սիրտ իմ ատելս մեղ ու սիրելիս քեզ միայն, եւ ամենս կամս քո, եւ ողորմյակ քո արածոց եմ ինձ բազմամյանից։ Խնամով արածոց, պահյա նշանակ խաչիքո, աս հոգի եւ աս մարմինին, ի պատրանաց մեված, ի փորձութիանց դիված, եւ ի մարդոց անիրաված, եւ ամենայն վտանգից հոգվո եւ մարմնո, եւ ողորմյակ քո արածոց, եւ ինձ բազմամեղիս։ Պահապան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերային, ի տվե եւ ի գիշերին, ի նստի լիտան, ի գնալի ճանապարհ, ի ննջելի հառներ, Սիմի երբեք սասանեցայց, եւ ողորմյակ արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Աստված, որ բանասս ձերն քո եւ ունում զամենայն արարածս ողորմության քո, քեզ հանց նարնեմ զանձնի, դուոքա եւ պատրաստիա, ասպետ ես հոգվո եւ մարինո իմո, այս մետեր ինչեր տավուշտես, եւ ողորմյակ արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Հալոյալներին դարձի բերող, ետ դարձրու ինձ իմ չար սովորություններից, բարի սովորության, եւ բևեռիր իմ հոգում մահվան սոսկալի օրը, եւ գեհենի երկյուղը եւ արքայության սերը, որպեսի զղջան մեղքերիս համար, եւ գործեմ արդարություն, եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս։ Աղբյուր անմահության, աղբերացու ի սրտե իմ է զարտասուս ապաշխարության, որպես բորնեկին
զիլուածից մեղս անձինի մո հառաջ կան զելանել նիմ աշխարեն և ողոր միակո առածոց և ինձ բազմամեղիս։ Պարկելիչ ողորմության, պարկելիան զովափար հավատով և բարի գործով Եսուս մարմնո և այրանքո հաղորդության բալարկես և ողոր միակո առածոց և ինձ բազմամեղիս։ Բարերարդներ, հրեշտակի բարքը մասնարաս սեզիս, կացության բավանդել ես հոգին եմ, և անխրով անցությանել են չարություն այսության, որք են իներ հո երկրից, և որ միակ առածոց և ինձ բալց մոմներիս։ Ույս ճշմարիտ Քրիստոս արժանավերյանս հոգի եմ կախության տեսաներիս դես պարածոց կոչ մերավորի։ Եվ համչև ոսով եմ վարյած ոտվանց արդվարս մինչև հոր մեծի գալստրանք։ Եվ ողոր միակ առածոց և ինձ բալց մոմներիս։ Հարդար դատավոր, երբ կաս հոր հարկով դատելու կենթայիններին և մեռայիններին, իմը դիտատարաստանի մեջ քո ծառայիր է, այլ պերքիր ինձ հավետիվական հրից և լսիլի արա ինձ արդարների երանները վետ կանչը, դետը երկրքի արկայությունը։ Եվ ողորմիր կորածներին և ինձ բազմամիարես։ Ամենողորմ տեր, ողորմի ամենայն հավատացելոց իջրես, դիմոց և ոտարած, ծանոթից և անձանոթից, կենթանիած և մերոնոց, շնորյա և թշնամիած իմոց և ատերած խողոթի, որ առես հանցանացն և դարձոտ մեծայությայացն զորունին վասնին, զիվողորմության կումարժանի եղեցին, և ողորմիակ խարարդոց և ինձ բաղաց մամյունեց։ Oh,
Պատմություն ծնեւ փառաբանության ծնարժանի արա Զամմենայն ավադացյալ սանբանը քուն սրբով Եվ պահյայի խաղաղության Thank you.